Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդեն անցած գիշեր հերարցակված ուղերձում հայտարարել է, որ իր վարչակազմը պատրաստվում է աջակցում ավելի քան 2 տրիլիոն դոլարներ դնել ամերիկյան տնտեսության տարբեր ոլորտներում, ինչը թույլ կտա հաջողությամբ մրցակցել Վաշինգտոնի թիվ 1 տնտեսական ախոյանի Չինաստանի հետ։ Մենք պետք է գործենք այժմ, որովհետև ես վստահ եմ 50 տարի անց մարդիկ հետ կնային և կասեն, սա երային պահը, երբ ամերիկան հաղթեց ապագայի համար մղվող պայքարում։ Ես առաջարկում եմ մոտ 2-3 միլոն դոլարի ներդրում իրականացնել ամերիկյան տնտեսությունում առաջիկա 8 տարիներին դա աշխատատեղերի պատմական աճ կապահովի թույլ կտ ամերիկյան ընկերություններին հաջողությամբ մրցակցել միջազգային ասպարեզում դրանց համար հավելյալ եկամուտներ կապահովեն հայտարարել Բայդենը Քրոնե ի ողջ տարածքում համընդհանուր մեկ ամսյա լոկդաուն է հայտարարվում 4/7-ին հերարցակված ելույթում հայտարարել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, նրա խոսքով երկրի ողջ տարածքում Պարեթային ժամը հաստատվելու փակվում են բոլոր դրոցները եւ մանկապարտեզները, իսկ Ֆրանսիայի բնակիչներն իրավունք ունենան իրենց մանկության վայրերից հեռանալ հարավելագույնը 10 կիլոմետրով։ Կորոնավիրուսից մահացության ցուցանիշը Ֆրանսիայում մոտենում է 100 հազարի, վարակակիրների օրական ցուցանիշը հասնում է 4 հավարությունը նաև արձանագրում է որ պատվաստումների տեմպը երկրում ցածր է այսօրվա դրությամբ պատվաստվածը Ֆրանսիայի բնակչության 12% է Պարաստանի կառավարությունը նայելով ժամանակཅի ցածր ընդդիմության հետ անպտուղ բանակցությունների վրա այսօր Թբիլիսիում հայտարարել է այդ երկրի վարչապետ Իրակ Լիղարի Բաշվիլին ռուսական կառավարության ղեկավարի խոսքով իշխանությունները բանակցությունների դաթարեցման որոշումը կայացրել են այն բանից հետո երբ ընդդիմության ներկայացիչները հրաժարվել են ստորագրել եվրամիության ռեկոբարի հատուկ ներկայացուցիչ Քրիստիան Դանելսոնի հերինակաց փաստաթղթի տակ որով նախանշվում էին ներքաղաղական ճգնաժամի հաղթարման ուղիները բացի ախտորմիս մի ուղղձելումիս մի ուկեդավատ այսօր երբ իրավիճակը բոլորի համար հասկանալի է վրաստանի կառավարությունը որոշել է այլևս ժամանակ չծախսել ընդդիմության քաաջիկների քննարկման վրա կենտրոնանալով այն խնդիրների վրա որոնք հուզում են մեր երկրին ու ժողովրդին հայտարարել է գարիբաշվիլին Իդանինի աջակցությունը վայելող հեզբոլա շարժումը կոչ անում հաղթարել Լիբանանի քաղաքական ճգնաժամը կարծիքի համանակատված նոր կառավարություն ձևավորելով այս մասին հայտարարել է գազམ་աքերպության առաջնորդ Շեյխ Հասան Նասրալան։ Մեր երկրին հատկացված ժամանակը սպառվում է Լիբանանի քաղաքական ուժերը պետք է լուրջ փողձիությունների գնան կառավարություն ձևավորելու համար քաղաքական ուժերը պետք է մի կողմ թողնեն բոլոր տարաձայնությունները եւ սկսեն հանգուց Լիբանանի քաղաքական ուժերին ավելի քան 5 տարի է արդեն ինչ չի հաջողվում նոր կառավարություն ձևավորել։ Կառավարման ճգնաժամը մերձավոր արևելյան այս երկրում ցակեց 2020 թվականի օգոստոսին Բեյրուտին հանգստում տեղի ունեցած պայթյունից հետո։